Լեռների խորքից մինչ են կանչեր լսվում, երբ Մարատ Ավելիսյանը կանգնեց հողի վրա, քարերը ջաննաչեցին քայլերի ձայնը, քամին շոյեց նրա անունը, ինչպես որդուն հին տարերի։ Արցախի լույսը ժպտաց նրա ուսերին, ջուրը բուրմունք դարձավ սրտի ծայրում, նա զգացնողը շնչում է իր հետ միասին, որ նրա այունը խառնված է հողի հենագույն ներգի։ Մարատ Ավելիսյան, հողը քեզ կանչում է ամրեր, քո անունը գրված է ժայռերի մեջեր, սա այն տունն է, որ քեզ ծնեց լույսից, Այն ջուրը, որ քեզ դարձեց ուշ թեր զգացմունք, դու սիրում ես հայրենիքը քո շնչով, զգում ես նրա սրտի խորբապաղը գիշերով, քո սեմն ու հողը միացան նոր հնանքով, դու նրա որդին ես, իսկ նա քո հավերժական հանգրվանը։ Երբ դասիտ բացատի մարախուղը խտացավ, և շաղը չերթի օր երգինքը հրդեհվեց ցավով, Մարատը դարձավ հողի սյուն լեռնային ողորկ, իսկ սրտում դարերի աղոթք ու դառնություն։ հողի վրա կանգնած էր ոչ միայն նա, այլ ամբողջ ցեղը նրա ներսում արթուն, եւ երբ կրակները կուլ էին տալիս լռությունը, Մարատը շնչում էր հողը որպես վերջին ճշմարիտ երգ։ Մարատ Ավելիսյան, հողը քեզ կանչում է անվերջ, Քեզ հետ է եղել իր դարավոր շունչը միշտեր, դու նրա որդին, ես նրա հավերժական սպարապետը, նրա ջուրը մաքրին է հորքին դեր մանկությունից, Հորվի վր հողի ցավը դարձավ քո ցավը, լեռների ուժը քո մարմուն լռության մեջը, դու կանգնեցիր, որովհետև հողը քեզ սիրում է, իսկ դու նրան ավելի, քան կյանքս է պագան։ Եվ հիմա, երբ գիշերները խաղաղ են թվում, դեր շշուկ կա, որ միայն դու ես լսում, հողը քեզ խոստացել է երբեք չի թողնի, քանի դեռ քո սիրտը իր բապախն է կրկնում,